Թուրքիայից եկող ապրիլ 24-յան ազդակները վտանգում են վստահության ձևավորման գործընթացը։ ԵԽԽՎ նստաշրջանում հայ պատգամավորները եվրոպացի գործընկերներին հիշեցնում են, Թուրքիայի գլխավոր դիվանագետը խաղաղ ակցիա անցկացնող հայերին պատասխանում է ահաբեկչական ազգայնամոլ Գորշ գայլերի հայտնի ժեստով։ Տարօրինակ է, որ բարձրաստիճան դիվանագետն ու քաղաքական գործիչը նման բան է քարոզում։ Ավելի անընդունելի է դառնում, երբ դա անում է խորհրդարանական վեհաժողովի նախկին նախագահը, մարդ, որն այստեղ խոսում է ժողովրդավարության, մարդու իրավունքների եւ օրենքի գերակայության մասին։ Թուրք պատվիրակները ոչ միայն արդարացնում են Չավուշօղլուի ժեստը, այլև կրկնում են։ Հետո պատգամավորն ասում է, թե այդ ժեստն իրենց մշակութային ժառանգության մի մասն է։ Աշխարհին հայտնի ազգայնամոլություն եւ բռնություն քարոզող ժեստը թուրք պատվիրակի բնորոշմամբ Թուրքիայում ընկերության խորհրդանիշ է։ Պարոն Վարդանյանն անհիմն մեղադրանքներ է հնչեցնում։ Թուրքիայում այդ սիմվոլն օգտագործում են բոլորը, ազգայնականներից մինչև լիբերալներ, բոլորը։ Հայ պատգամավորներն անդրադարձան նաև ադրբեջանական ճնշումների պատճառով Արցախում ստեղծված հումանիտար ճգնաժամին։ Էդուարդ Աղաջանյանը նկատեց, որ ադրբեջանական կողմն օգտվում է Ուկրաինայում ստեղծված իրավիճակից եւ շարունակում է արցախայերի էթնիկ բնաջնջման ուղված իր քաղաքականությունը։ 2022 թվականի փետրվարից Ադրբեջանը Արցախի սահմանամերձ բնակավայրերի ժողովրդին հոգեբանական եւ ֆիզիկական ճնշումներ է ենթարկում, ստեղծում հումանիտար ճգնաժամ, բարձրախոսներով սպառնում սահմանամերձ գյուղերի բնակիչներին, խախտում է մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան։ Հայ պատվիրակները Եվրոպայի խորհրդին կոչ են արել հստակ եւ խիստ ազդանշան ուղարկել առային, որ միջազգային հանրությունը կշարունակի աջակցել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության սահմանած հակամարտության կարգավորման 3 հիմնական սկզբունքներին։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։